Կառավարությունը նախատեսում է 2016 թվականից մայրության նպաս տրամադրել չաշխատող կանանց, սակայն այս նպաստը կտրամադրվի աշխատող կանանց մայրության նպաստը կրճատելու հաշվին։ Այս կետը ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին և պետական նպաստների մասին օրենքներում նախատեսված փոփոխությունների ընդամենը մի մասն է։ Այս օրենքներում նախատեսված մի շարք փոփոխություններ առաջացրել են իրավապաշտպան կազմակերպությունների և աշխատող կանանց վրդովմունքը։ Հետ ծննդյան և նախածննդյան 140 օր արձակուրդի համար կանանց վճարվող գումարը կախված կլինի վերջին աշխատավայրում նրանց աշխատանքային ստաժից։ Վերջին աշխատավայրում մինչև 1 տարի աշխատած կինը կստանա միջին աշխատավարձի 40% չափով նպաստ, 1-ից 3 տարի աշխատածը 60%, իսկ 3-ից ավելի տարվա համար 80% չափով նպաստ։ Գործող օրենքով կանայք վճարվում են միջին աշխատավարձի 100% չափով։ Սահմանվել է մարության նպաստի վերին շեմ։ Առաջին և երկրորդ երեխայի դեպքում սահմանվում է նվազագույն ամսական աշխատավարձի 7-ի չափով, իսկ երրորդ և հաջորդ երեխայի դեպքում նվազագույն ամսական աշխատավարձի 10-ի չափով։ Գործող օրենքով նպաստի վերին շեմ չկա։ Երեխայի խնամքի համար նախատեսված 18,000 դրամ ամսական նպաստը կտրամադրվի միջև 1 տարին լրանալը։ Գործող օրենքով երեխան նպաստ է ստանում միջև 2 տարին լրանալը։ Մայրության նպաստ կստանա չաշխատող կինը։ 2016 թվականից մայրության նպաստ կստանան նաև չաշխատող կանայք, ինչը գործող օրենքով նախատեսված չէ։ Հնգորի աշխատանքային շաբաթ և 100,000 դրամ միջին աշխատավարձ ունենալու դեպքում գործող օրենքի շրջանակում կինը 140 օր արձակուրդի համար ստանում է 469,000 դրամ, սակայն փոփոխություններից հետո նա կստանա 373,000 դրամ։ Եվ հաշվի առնվելու միայն վերջին աշխատավարում ունեցած փորձը, այսինքն, եթե կինը ունի 5 տարվա աշխատանքային փորձ, սակայն հղիանում է նոր աշխատանքի տեղափոխվելուց 1 տարվա ընթացքում, ապա կհաշվարկվի միայն այդ 1 տարին։ Հատկանշական է, որ չնայած աշխատող կանանց նպաստը կտրամադրվի 2016 թվականից, սակայն աշխատող կանանց մայրության նպաստը կկրճատվի արդեն 2015 թվականի հունվարի 1-ից։ Հարց է առաջանում, թե ինչու միայն 1 տարի հետո չաշխատող կանայք նպաստները կստանան։ Այս փոքրիկը Մարկն է, ընտանիքի առաջին և դեռ միակ երեխան։ Մարկի մայրը Սիվիլնետի լրագրող Արփի Մաքսուդյանն ասում է, որ պետության աջակցությունը նպաստում է աշխատող կանանց երեխա ունենալու որոշման կայացմանը։ Թեպետ երեխա ունենալը դա մեծ բերկրանք ու հպարտություն է, շատ-շատ էմոցիոնալ իրավիճակ է, բայց երբ դու աշխատանքի մեջ ես ու դեռ ծանոթ չես, բավական դժվար է գնալ այդ որոշմանը, ու եթե դու գիտես, որ դու կարող ես գնալ 2 տարի պետությունը պաշտպանում է քո իրավունքները, դու մնում ես աշխատանքի մեջ, քեզ որևէ մեկը չի կարող գործից հեռացնել, պլյուս դրան պետական ինչ-որ աջակցություն կա, որը դրսևորվում է նախածննդյան և հետծննդյան այդ միանվագ նպաստի տեսքով և արդեն 2 տարի երեխայի խնամքի 18,000 փողի տեսքով, դա խրախուսականն է, իհարկե չի լուծում այն ամբողջ խնդիրները, որոնք պետք են երեխայի խնամք կազմակերպելու և արդյունավետ իրականացնելու համար, բայց դա օգնությունն է պետության կողմից, գործատուի կողմից։ Արփին ասում է, որ օրենքի այս փոփոխություններն հնարավոր է հանգեցնեն մարկի նման բալիկների միակ զավակը մնալուն։ Ես դժվարանում եմ ասել, չեմ կարող միանշանակ ասել, որ Հայաստանում աշխատող մայրերը հղիանում և ծննդաբերում էին հանուն այդ պետության կողմից տրվելիք միանվագ և 1-2 տարվա ընթացքում երեխայի խնամքի փողի գումարի համար, բայց վստահաբար կարող եմ ասել, որ այդ գումարի կրճատումը բացասական ազդեցություն կարող է ունենալ աշխատող կնոջ երկրորդ կամ երրորդ երեխա ունենալու որոշումը կայացնելու վրա։ Խոսելով երեխայի խնամքի համար նախատեսված նպաստի տևողության կրճատման մասին, Արփին ասում է, որ տրամադրվող գումարը չէր բավականացնում նույնիսկ ամսական տագդիրի գնմանը, իսկ մյուս պարագաների համար առնվազն ամսական 50-60,000 դրամ գումար է ծախսվում։ Հասարակություն առանց բռնության կազմակերպություն այն հասարակական կազմակերպություններից է, որը նույնպես իր դժգոհությունն է հայտնում օրենքի այս փոփոխությունների վերաբերյալ։ Գործադիր տնօրեն Աննա Նիկողոսյանը ներկայացնում է սահմանադրության այն հոդվածներն ու օրենսդրական ակտերը, որոնք խախտվում են փոփոխությունների արդյունքում։ Նման օրինակից եթե ընդունվում է, ապա իրավական ակտերի մասին ՀՀ օրենքի համաձայն, 68-րդ հոդվածի համաձայն, պետք է նման օրինագիծը քննարկման համվի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների լայն շրջանակներում, և մարդիկ պետք է հնարավորություն ունենան իրենց տեսակետները հայտնելու, սակայն նման բան չի կատարվել։ Աննան ասում է, որ խախտվում է սահմանադրությամբ ամրագրված կնոջ աշխատանքի ազատ ընտրության իրավունքը և մայրության պաշտպանության գործոնը։ Խախտվում է նաև Հայաստանի կողմից վավերացված, վերանայված Եվրոպական սոցիալական խարտիայի 8-րդ հոդվածը։
Comiten, șat pars kerpov, naiv hodvaza, asume vor mai redi uremen nepastă, ne luțean nepastă, e a canoren ce pet chet ar bervi, irenț, nahort aș hătanchi, micin aș hătăvarțiț. E vor inac naha de percan, vor tehvat sun, tocose, e naiv tiranis țață și tocosnere, hamarvelen, irava hahtum. Օրենքի փոփոխություններով նախատեսված է ինչպես 60%, այնպես էլ 40% փոխհատուցում, ինչը տվյալ խարտիայի խախտում է։ Ըստ աշխատանքի միջազգային կազմակերպության տվյալների, օրինակ Սլովենիան տրամադրում է 105 օր ֆիզարցակուրտ և վճարում է աշխատավարձի 100%-ի չափով, իսկ Իտալիա մարցակուրտը տևում է 154 օր և տրամադրվում է աշխատավարձի 80%-ը։ Գերմանիայում, երբ որ գինը հղիանում ու գնում է ֆիզարցակուրտ, իրան տալիս են իր աշխատավարձի 1 տարի ստանում է իր աշխատավարձի 60%-ի չափով եւ երեխայի ծնունդից հետո երեխայի խնամքի վճարը բավական բարձր գումար է կազմում, կարծեմ մինչեւ 300 եվրո երեխայի խնամքի գումար են տալիս եւ դա կարծեմ 2 տարվա ընթացքում վճարում են, դա խթանում է եւ ծնելիությունը եւ խթանում է աշխատանքի գենդերային այդ խնդիրները։ Գերմանիայում վճարովի ֆիզարցակուրտը նախատեսված նաև հայրերի համար, և կինը կարող է 1 տարի ինքը երեխային պահել, մյուս տարի արդեն ամուսինը։ Հայկական նախագիծն այժմ գտնվում է ազգային ժողովում։ Աննան ասում է, որ պատրաստ են ամեն ինչ անել, որպեսզի այս փոփոխությունները չհաստատվեն, և ինչպես 3 տարի առաջ, երբ ընդունվել էր ժամանակավոր անաշխատունակության մասին օրենքը, իրենց բողոքի ձայնով կարողանան հասնել հաջողության։ Նա ընդգծում է, որ իրենք կողմ են, որ չաշխատող կանայք ևս նպաստանը, սակայն հաշվարկները ցույց են տալիս, որ չաշխատող կինն ավելի շատ նպաստ կստանա, քան միջև 1 տարի վերջին աշխատավարում աշխատած կինը։ Ինչ աննայի խոսքով չի կարող արդարացի լինել։ Մենք չենք ընդունում չաշխատող կանանց որպես մեր օպոնենտներ, այլ հակառակը ուզում ենք իրենց ևս ներգրավենք, որովհետև նույն իրենց հետ կապված այդ կետերը 2016 թվականից նոր են մտնելու և հստակ ընթացակարգեր դեռ չկան, ու դեռևս հայտնի չէ ի վերջո դա կստացվի, թե չի ստացվի։ Մենք չենք ուզում 2 հակամետ ճամբարներ ունենալ։ Մինչ կառավարությունը կրճատում է աշխատող հղի կանանց նպաստների չափը, վերջին 1 տարում բարձրացնում է իր անդամների աշխատավարձը 2.5 անգամ։ Սա այն դեպքում, երբ Հայաստանի Հանրապետությունը սոցիալական պետությունը իր սահմանադրությամբ. Thank you.